Բարև ձեզ, Ազատություն TV-ն է ուղիղ եթերում, մենք հիմա գտնվում ենք Արմավիր քաղաքում, որտեղ ինչպես տեսնում եք, արդեն ժողովուրդը հավաքվում է, քիչ անց կսկսվի Ռաֆի Հովանիսյանի երթ, հավանաբար նաև հանրահավաք, այստեղ նա քիչ հետո կժամանի Արմավիր. Արմավիր այն քաղաքն է, որտեղ ՀՀ նախկին նախագահի թեկնածու Ռաֆի Հովանիսյանը առավելության է հասել եւ հաղթել է պաստորեն գործող նախագահ Սերժ Սարգսյանին։ Հիմա խնդրենք մեր ռադիոկանից խտակից Ռուզանա Ստեփանյանին ներկայացնել ուրեմն Արմավիրի արդյունքները, ինչ տարբերությամբ է հաղթել Ռաֆի Հովանիսյանը եւ ընդհանրապես ներկայացու խնդրում եմ այստեղ տեղի ունեցած ընտրության արդյունքները։ Իսկապես Հրայր, Արմավիրը այն քաղաքներից է, որտեղ Ռաֆի Հովանիսյանը զգալի առաջընթաց է ունեցել ձայների առումով, մոտավորապես 3000-ից ավելի ձայնով նա հաղթել է գործող նախագահ Սերժ Սարգսյանին։ Ես ուզում եմ թվերը ներկայացնել։ Սերժ Սարգսյանը ստացել է մոտավորապես 5000 ձայն, իսկ Ռաֆի Հովանիսյանը 8000 ձայն։ Եվ ըստ էության կարող ենք ասել, հաշվի առնելով հենց այս պարտությունը, Արմավիրի քաղաքապետը 3 հրաժարական է արդեն ներկայացրել, հարցը արդեն քննարկվել է ավականում, այս շաբաթ կայանալիք կառավարության նիստում նաև կքննարկվի նրա հարցը։ Առայժմ պարոն Խղղացյանը խուսափում է որևիցե մեկնաբանություն տալ, մենք գիտենք, որ նման հրաժարական հետևեց նաև Շիրակում, Շիրակի մարզպետը հրաժարական տվեց եւ պարզաբանեց, որ ինքը պարտվել է, հետեւաբար այլևս չի ցանկանում շարունակել իր ղեկավարությունն այն։ Հիմա Ռուզան, մենք խնդրենք Արմավիրի քաղաքացիներին, հիմա իրենք հավաքվել են այստեղ, ինչու եք եկել այսօր, ինչ տրամադրությամբ եք եկել այստեղ եւ ինչ եք ուզում ասել։ Որ ուզում եմ ասեմ, որ Ռաֆի Հովանեսյանը պետք է հաղթի, որտեղ ժողովրդի բոլոր ձայները Ռաֆի Հովանեսյանի կողմից են։ Այսինքն դուք համաձայն եք քաղաքապետի հրաժարականի հետ, կարծում եք, որ ճիշտ է, ճիշտ է դա։ Այո, շատ ճիշտ է, շուտվանից պետք է հանեն դրանց։ Ավելի մեր ցաներու տիրություն անենք, մենք ցաները տվերենք, դրա համար եկերենք, որ մեր ցաներուն տեր կանենք։ Իսկ հիմա դե հաղթել է, այսինքն ինչ խնդիր ունեք, Ռաֆի Հովանեսյան ձեր քաղաքում հաղթել է, ինչ եք ուզում մեր։ Ինչ մի դուզենք, որ օրենք, գուզենք, որ օրենք է թող, որ հաղթողին տա։ Հաղթանակտարերը թող տա հաղթողին։ Իսկ ո՞ւմ եք ուզում քաղաքապետ տեսնել այստեղ։ Ո՞ւմ ենք ուզում, ով որ ընդրվավ հիմա, նրան եք ասենք, որ թող քաղաքապետ ընդրություն կանի։ Այո, ով քաղաքին լավ տիրություն կանի, նրան էլ կընտրենք։ Այո, ժողովուրդը ձայնը կտա այդ մարդուն, ով լավ կվերաբերվի մեր ժողովրդին, մեր հոկտեմբերյանցիներին, ասեք։ Իսկ ձեր կարծիքով ինչու գործող նախագահ Սերժ Սարգսյանը այստեղ պարտվեց, ո՞րն էր պատճառը։ Որովհետև ժողովրդին չի նայում, ժողովուրդը սոված առավ առանց գործի մանը գալիս, դրա համար էլ ոչ մեկը չեն ուզում Սերժ Սարգսյանին, ուզում են, որ Ռաֆի Հովանեսյանը դառնա իրենց նախագահ։ Հիմա ձեր քաղաքում հաղթել է Ռաֆի Հովանեսյանը, բայց ամբողջ հանրապետության այսպես կտրվածքով ըստ էության գործող նախագահն է հաղթել, 3 վերջնական արդյունքները հրապարակվեց կենտրոնական դրական հանձնաժողովում։ Դրանք սդից բաներ են, տվյալներ են տվել, ոչ մեկը Ռաֆին չի հաղթել, Ռաֆն է ամենաառաջի հաղթողը։ Մի էսպիսի հարց, դուք այստեղ ձեր ընտանիքը այստեղ է, ձեր ընտանիքի բոլոր անդամները այստեղ են, թե արտագաղթել են, գնացել են, ինչ վիճակ է։ Որոշ մարդիկ գնացել են Ռուսաստան արտագաղ։ 9 հոգի մարդու կնիկ էստեղ ենք, թորնես երեխեքս լրի Ռուսաստան են։ Եվ ձեր օգնում են այնտեղից փող։ Բա առանց իրանց օգնել չեն կարող ապրել։ Իրանք որ չօգնեն, օգնում են, բամլես ամեն բան թանկացնում էսա։ Ինչ դերժանացի, բա թանկացնում են, էլ ձերից մեզ առնում է։ Հիմա ժողովրդի պահանջը այնա, որ Սերժին հերացնել, Ռաֆիկին ընդունել, բոլորս հետ են ցանկանում։ Իսկ այստեղ ի՞նչ գործարաններ կան, օրինակ ի՞նչ աշխատատեղեր կան, մարդիկ, երիտասարդները որտեղ են աշխատում։ Ոչ մի գործարանը չկա, լրիվ փակել են, 20 հատից ավել գործարան կա, լրիվ փակել են, լրիվ ծախել են իրանց ուզածով ծախը։ Իսկ պահածոների գործարանը աշխատում է, թե ոչ։ Մի որոշ մաս չնչին աշխատողներ կան, սեզոնին աշխատում են օրը 3000 դրամով։
Էդի չնչին տոգոսա։ Է մարդիկ ինչով են ապրում, ինչպես են ապրում։ Ռուսաստանով։ Արդասահմանից ինչ-որ ուղարկում են, դրանով մի գյուղատնտեսական, ասենք ինչ-որ այգիներ, բան, եւալեն մշակում եք, բերքը վաճառում եք։ Չէ, այստեղ քաղաքում չկա այգի։ Մենք ձերից փախցնում ենք, որ ապրենք մի կեր։ Տրայնոյ աշխատանք է կատարում, էլի ժողովրդի մեջ է։ Այգի մշակողն ինչ անում։ Նայում ես գյուղացիկին ոնց որ հող մաղած լինի գլխների վրա։ Ամաչում ես ժողովրդի նայելու, հայացքից ոնց որ մռայլություն թափի։ Էս ինչ երկիր է, քանի տարի է էս վիճակը, թող իշխան, թող բարի լինեն, մի քիչ գոնե սրտով, ինչ ասեմ, բարի սիրտ լինեն, ասեն այսքան ղեկավարեցինք, ղեկավարեցինք, հիմա էլ տանք ուրիշ մարդու, մի քիչ էլ կողքից կարողանան կողնել։ Երևի երկիրը դսի, ոչ թե երևի գոնե կդզվի։ Մեղք են ժողովուրդը, չէ՞, կարճել են սենց, ի՞նչ, ինչի են կարճել։ Հոյ սեփականություն չի։ Իսկ ի՞նչ եք կարծում, ի՞նչ է պետք անել, որ ասենք այս տնտեսությունը այստեղ լավանա, աշխուժանա, ասեք։ Ես սրտան ցանկանում եմ Ռաֆի Հովանեսյանին առաջերտին մեր Հայաստանի ընդհանուր Հայաստանի արդակախքը դատարացնել։ Ինչա պետք անել, որ արտագաղթը դադարի։ Հայաստանի Հանրապետությունը սարքեր են ՓԲ, փակ բաժնետիրական ընկերություն։ Դուք ինչ եք առաջարկում, ինչա պետք անել, որ փոխվի։ Աշխատատեղ ես խաղաղորձ եմ, ես գյուղացի եմ, խաղաղորձ եմ։ 2010-2001 թվականին խաղողա մտերել են 140 դրամով, այսօր այսօր 2013 թիվնալ է նույն 140 դրամն է։ Պարոն նախագահն էլ ասում է 10 դրամ ավելացը, բայ այնքան մեծ բան է արել, շնորհակալ ենք իրանից։ Դե 2001 թվականին 140 դրամ է եղել։ Հիմա ենթադրենք ձեր նոր քաղաքապետ են նշանակում կամ նույնիսկ նոր մարզպետ, ինչ է իրեն, ինչ կառաջարկեք, ինչը պետքա փոխի։ Նոր քաղաքապետը ես երևի թե գրեթե համոզված եմ, որ իրանց մարդը պետք լինի։ Ենթադրենք իրենց մարդը չի, ինչ անի։ Եթե իրենց մարդը չի, ուրեմն ժողովրդի մարդը կլինի, մեծ աջակցություն կընդունեք, ես չեմ կարող ասել։ Ես գյուղացի եմ, չեմ կարող ասել, բայց ամենայն դեպս պետք է որ ինչ կուզենայիք, օրինակ որ ձեր վիճակը թեթևանա, ինչա պետք անի, հարկերը ինչ ասնեն։ Քաղաքապետով կարաթե վարկեր, հարկերը ինչ որ տարիներով հետաձգեն, որովհետև շատ է կուտակում մարդիկ։ Եվ երկարատե վարկեր տան։ Այո, որպեսի գյուղացին կամաց կարանա ոտքի կան։ Ես ինքս գյուղացի տարեմ, ես էլ ունեմ պարտ, հողի պարտ, բայց չեն կարողանում։ Ինչպես է պարտ, օրինակ հողը վերցրել։ Չէ, հողը վերց չենք վերցրել, հողը ստացել ենք։ Այո, տարիների ընթացքում կամաց հողի պարտ ունենք։ Հա, հողի հարկի պարտ։ Հողի հարկի պարտ։ Այո, տարիների ընթացքում կուտակվելա, ճիշտ է հարկը, հողի հարկը։ Նայած կարքի։ Ծանր, օրինակ ինչքան պիտի տարեկան մուտք։ Տարեկան 20-25000-ի 18000-ի կարգի, նայած կարգի առաջի, երկրորդ, այո, երրորդ կարգերի։ Ահա, իսկ ինչքան բերք եք ստանում այդ հողից։ Ինչքան, օրինակ ինչի մշակություն։ Ենթադրենք խաղող կամ չգիտեմ ինչ եք անում։ Կոնկրետ իմը վարելա հողա, ես խաղողի մասին չեմ կարող ասել։ Իսկ ինչ եք։ Անցած տարի վարունգ է մշակե, մի քիչ ես ուշեի դրե, ասենք մի 80-ից 100 դրամով կարացա ծախի, բայց այս շուտ դնողներ, ով որ մի քիչ շուտ էր դրել, 20 դրամով չէին կարող վաճառեն, թափում էին։ Ոչ ժամոտ կան ընդունելու, ոչ էլ ինչ որ մի տեղ կա, որ հանձնեն մարդը։ Այսինքն առաջարկում եք հողի հարկը իջեցնել։ Հողի հարկը իջեցնեն կամ ինչ որ մի քանի տարիներով հետաձգեն կամ ջրի ինչ որ երկա կարևոր ջրի հարցն է։ Ասեք, հա ասեք։ Ջրի հարցը։ Ջրի հարցը որ մշակում ես, հազիվ կարող ես մենակ ջրի բաց վճարես։ Ինչքան ա վարձ։ Մի հեկտար արվույտը մշակելու համար մոտ 120,000-130,000 ջրի վարձ է կազմում։ Երեք անգամ հնձում ես 130,000 ջրի վարձ ես տալիս։ Ամեն մի ջուրը մի հեկտարը ջրելու համար, մի ջրի համար մոտավորապես երկու անգամ հնձում են մոտ 50,000-ից ավել մի ջրի վարձնակազմ։ Էլի ի՞նչ հնձել է, խոտ ինչքանով վարձ։ Հողի վարձը հնձելն է, դուկանելն է, սա հաշմես են բան չի, ամեն արդյունք մշակին, անաստապահություն են, ո՞նց անեն։ Դրա համար հիմա մի դու խոտը դարձել է 2,000 դրամ արդեն։
İde հիմա էլ անասում չեն կարող մարդին մարսաղ վերացնել անասում։ Դուք դիմատեսություն ունեք, արդեն զգացում եմ որ դուք այդ հիակ եք այդ պրոբլեմները։ Հիմա ինչ կառաջարկեք, ենթադրենք նոր ղեկավարի։ Ճիշտ է, ջրի հետ կապված աշխատանքներ է կատարվում, բանալիներ են հանում, բանանում, ծախսեր է կատարվում, բայց եւ ջուրը չեն տալիս, ասում են փողի միջով չտակ, ջուր չենք տա։ Ջուրը ապրանքա, ճիշտ է ապրանքա։ Այս ամբողջ ձմեր ջուրը Կասպիսով գնում հոսում թափում ապրանք չի, հենց սեզոն սկսում արդեն դառնում է այդ գնի ապրանք։ Բայց հիմա ինչի՞ չէ նույն ջուրը ոչ մեկից հարկ չեն վերցնում, որ գնում թափում ծովը։ Սյունուշները բացում են տարածեն ժողովրդին, արդեն դառնում ապրանք, այն այդ ինչ գներ։ Այս եվրոպան ղի է համոզում է ժողովրդին։ Գալիս է, եղա չէ ուդում խմում ու ասում է ամեն բան բարյատկա է, թողում կնում են։ Եվրոպանով է, մենք մեր հարցը մենք լուծենք, Եվրոպանով է, ինչացու է, Եվրոպայի միջից կատարվում է, իրանք հարցերը թողեն դեղ լուծեն, եկածին ժողովրդին համոզեն, շատ լավ է։ Պատիկ եկել են, ասում են, որ հա, շատ լավ է անցել, բայց ոչ մի բան լավ չի անցել։ Եթե Սերժը մնա 5 տարի էլ, էլ ստե ժողովուրդ չի մնա, բոլորը մի թափ համոզեց ժողովրդին, հետ չէ, բավական չէ իրան, չկշտացավ ամեն բանով։ Հիմա դուք ինչ եք ակնկալում Ռաֆի Հովանեսյանին։ Մեր ազգն ուրա, մեր 3 միլիոն ազգը ստեղից բացակայա, մեր ազգը չէ, մենք արուն ենք, չէ, տեսատ միլիցա սպանետի մեկը չշեց, կանեց մեկը, էշին տանենք նստեցնենք, ինչ է եք խոսում, կանդեր այս երգիր, կանդեր։ Ով աշխատում է իրա գրբանի համար աշխատում, ժողովրդի մասին չի մտածի։ Թոշակ եմ առնում 6-7 նաֆար եմ, քորբա անչապաս երեխան ու 20 օրական։ Չեմ կարա մեր լիտր կատարն երեխին կերծեմ, որ աջ երեխես։ Դեդի ոնց անեմ բարաջան։ Ուտարածում տարեկան կնի։ Ռաֆի Հովանեսյանից հիմա ինչ եք ակնկալում, ինչ քայլեր եք ակնկալում Ռաֆի Հովանեսյանից։ Ռաֆի Հովանեսյանը մարդը մտածում է ժողովրդին ղի անի ոդի։ Իրա համլը թող տեսնանք ոնց կեղնի, եթե ինքը լավ չեղավ էլի պիտի փոխենք, բայց ֆակտիկի տենում ենք, որ մարդկային մարդ է, ինչտե փողերը բաժանում, մարդ գալիս է բարովում է ժողովրդին, երեխոնցը ինչ անում, համբուրում է բոլորին, բայց եսի ինչ է գալիս, մանկապարտեզի դրոշակներով համոզում է դասատուներին, համոզում է նրան, էլեք, ոդի, շուտ երեք, ինք է գալիս, բա էդ ինչքան ծախսոր անում է, թոշակները բավարար է թոշակներում, ինչքան ծախսոր անում, միլիոններ ծախսոր անում, ամեն մի ընտրության։ 80 տարեկան կնիկ եմ, մետում եմ հացի փուր աշխատում, որ ինչա 500 դրամ առնիմ, բերեմ քորպը երեխին կատարնիմ, կերցնեմ, էդի ոնց անեմ, թոշակս ինչա 30,000 դրամ փող տամ, հացառնիմ, լուսն մուզեմ, գազն մուզեմ, ջուրն մուզեմ, դրեմ վզին հենց գազն ուշանում է, գալում է կտրում է, բալաջան, ինչ անենք մենք, թո ժողովրդի մասին մտածի, մենք իրան ընտրենք, որ ժողովրդի մասին մտածի, գրբանի մասին չմտածի, իրանց գրբանի մասին չմտածի, ցավը տանեմ, մեղք են, մեր ժողովրդ, հայ ժողովրդ մեղք է, ինչ եմ ասել, մեր բուր ժողովրդ ենք մնացել, իրար են ուտում, ենքան են հուրատյոր, քաղաքապետի տղեն ստալետարա սեր կրակում ես են իրեն։ Տեղյակ եք, որ քաղաքապետն արդեն հրաժարական է տվել։ Տեղյակ եմ, ես գիշերն եմ իմացել, բան ընդնում նայում եմ, սայտով եմ նայում։ Ինտերնետով նայում եմ, որ ինան հերացրին աշխատանքից, ոչ թե ինք հրաժարական է տվել, այլ հերացրել ժողովուրդն, ճիշտ արին մեր ժողովուրդն։ Մենք ժողովուրդն է նրան հիմա դուք ինչ եք ակնկալում, որ Ռաֆի Հովանեսյանը ինչ պետք է անի։ Ռաֆի Հովանեսյանը մտածում է ժողովրդի մասին։ Մենք դրա համար իրան շրջապատում ենք, որպեսզի հաղթի, Սերժին հանի, կտիտուս ինքը մնա ղեկավար, որ կարանա ժողովրդը գոնե մի քիչ իդրական։ Ասենք տեսնենք, Անահիտ Բախշյանն է հիմա ելույթ ունենում, հա՞։ Մոտենանք Անահիտ կողմից նախագահ ճանաչված Ռաֆի Հովանեսյանը մոտենում է։ Մի քանի րոպե ձեզ կլինի։ Սերժը Թալյատի շարունակություն։ Մենք ուզում ենք արձանագրել այն հաղթանակը, որը Արմավիրում գրանցվեց, և ոչ միայն Արմավիրում, այլև շատ-շատ գյուղերում և քաղաքներում Հայաստանի Հանրապետության, բայց անձամբ ես չափազանց կարևորում եմ։
կարևորում եմ միայն հաղթանակ։ Դա մեր երկրում քաղաքացիական հասարակության ձևավորումն է։ Մեր քաղաքացիների ձերբազատումը բախից, ստրկությունից։ Մեր քաղաքացիները ասեցին ոչ այս ռեժիմին։ Մեր քաղաքացիները ասում են մենք տեր ենք մեր երկրին, մեր ձայնին եւ մեր ձայնով ընտրված նախագահին ենք ուզում տեսնել Բաղրամյան 26-ում եւ դա անպայման հաջողվելու է, դրա համար պետք է համբերություն, ժամանակ։ Այո, Մարուժան, հիմա մոտենում է Ռաֆի Հովանեսյան։ Այո, նրան շնորհակալություն Արմավիր Ձինեջ։ We have to fight until. Հայերեն գիտեք, չէ՞։ Իհարկե։ Ասեք հայերեն ուրեմն։ Մինչև մեր կյանքի վերջը մենք պետք է պայքարենք։ Մենք կյանքի է սկսվում ենք։ Իսկ անգլերեն ինչ է եկա։ We have to fight the end of our life. Բարի լույս։ Ռուզանա, հիմա այստեղ Բանի լույս Սարմավիր, ինչպես են։ Հաղթանակի մեջ են։ Չկասկածեք։ Արիաս դրոշակը մեզ մոտ է։ Սիրելի հայրենակիցներ, Արմավիրը հավատաց մեր ժողովրդի, մեր քաղաքի, մեր պետության հաղթանակի և ես ողջունում եմ ձեզ, որ դուք հավատացիք ձեզ առաջի հերթին, գեցի Արմավիրը, գեցի Հայաստանի հաղթանակը։ Այդ հաղթանակը ոչ մեկը մեր ձեռքից չի խլելու։ Մենք պատրաստ ենք լսել բոլոր առաջարկներին, որպեսզի մենք ունենանք համազգային, իրավական, սահմանադրական լուծում, որ չխորանա այդ անջրբետը ժողովրդի և իշխանության միջև։ Բարի տեսանք, բարի տեսանք։ Մեզին նայես, մեր ես փողոցն ու մտնիս, աղկատի կարգտան է ներ եմ փողոցը։ Էլ ոչ մի աղկատություն, ոչ մի անգործություն, ոչ մի արտակարգ։ 5 տարվա ընթացքում դա պիտի փոխենք և դա իմ հանցնարությունն է, իմ կյանքի իմաստը։ Մենք այսօր իմ խնդրանքով, իմ համեստությամբ, իմ խոնարհումով ձեր առջև, որ հավատացիք, հավատացիք ձեզ, քաղաքացիական ձեր բարդքին, երկու ամիս առաջ ասում էին, որ չի կարելի, կան խորոշված են, բոլորը մտածում էին, բայց դուք հավատացիք, ես ամենահամեստ մարդն եմ ձեր առջև և մինչև վերջ լինելու եմ ձեր ձարան, հանցնարու, հաշվետու և ճշմարտախոս ձեր առջև։ Ինչ ես հանցնարել եմ նախընտրական շրջանում, ես կատարելու եմ ձեզ հետ միասին, մենակ չեմ կարող, միայն չկասկածեք, չնահանչեք, մեր հաղթանակը առանց զատնի սկորստի, դնալու ենք դեպի առաջ, դեպի առաջ։ Այնպես որ ես ձեզ ողջունում եմ, այսօր դեր պիտի շարժվենք Մեծամոր, Էջմիածին, պիտի գնանք Արարատյան դաշտավայր, Վայոցոր, Վանոս Սյունիք, փետրվար 28-ին, ժամը 5-ին, Ազատության հրապարակ, Երևան, քաղաքացիական հաղթահավաքի, որ Ռաֆիի խնդիր չէ, Ռաֆի և Սերժի, Ժառանգության և Հանրապետականի բարձր բոհ է, պայքար չէ, այլ մեր դրոշի համար, մեր երեխաների համար պայքար է, ուրիշ ոչ մի բան։ Չամաչեք, չվախենակ, ոչ մեկը ձեզ չսպառնա, որտև դուք որոշել եք մեր բոլոր հայրենակիցների հետ, Հայաստանի բոլոր քաղաքների, բոլոր գյուղերի հետ, մենք ասել ենք, որ սա մեր երկիրն է, մեր մարզն է, մեր քաղաքը և ոչ մեկի ստրուկը չենք, մեր քաղաքը ոչ մեկի սեփականությունը չէ և ով խախտեց օրենքը, ընտրական օրենքը, ով թալանեց, ով վախեցրեց, ինքը պատասխան պիտի դա։ Ձեր քաղաքապետը ունեցավ քոնե նվազագույն տղամարդկությունը հրաժարական տալու, ողջունում եմ։
Բայց դա պետք է մի ոչ նրա համար, որ ժողովուրդը հաղթեց, այլ որովհետև ինքը, եթե հաղթեց օրենքը, դրա համար պիտի հրաժարական դա, ոչ թե ինչ-որ մեկը ասում է դու չաբահովեցիր հաղթանակը հրաժարական դուր, բայց իր օրինակով ժողովուրդը պահանջում է, ես որպես ժողովրդի համեստ ծառան, արմավիրի ավականու և նաև մարզ պետի հրաժարականը։ Եվ այդ հրաժարականները ոչ թե պահանջակիր է, ոչ թե ճշտակիր ուլտիմատում, այլ ժողովրդի տարական իրավունք։ Եվ մենք այդ պահանջը դադելու ենք մինչև հաղթանակ, մինչև Արարատի մարզ, Վայոց Ձոր և Վաղը Սյունիքի մարզ պետի հրաժարականը պիտի պահանջենք։ Դրա համար պատրաստվեք, եթե պետ լինի երկարատև պայքարի, մի օրվա պայքար չէ, բայց ժողովուրդը արդեն իր հաղթանակը ասել է, երկել է, գնացել է մի տասը րոպեվա մեջ, ասել է ոչ ցուդին, ոչ գեղձիկին, ոչ աբորինության, որտեղ մեր բաբերի ժառանգությունը, մեր երեխաների աբական, դա իրավունքի արմավիր է, դա սահմանադրության Հայաստանն է, դա այդ փախածների հետ բերելը, և այդ փախածները չեն փախել, իրենք ցավով են գնացել, և իրենց հետ պիտի բերենք, դուն առ դուն, ընդանիք առ ընդանիք, Ռուսաստանից, Ամերիկայից, արմավիր, գյուղեր, ամբողջ Հայաստան, մեր ժողովրդին հետ պիտի բերենք Հայաստան։ Դրամար, գեցի արմավիրը, գեցի Հայաստանի Հանրապետությունը, պատրաստվեք երկարատև պայքարին, և հաղթանակը մերն է լինելու։ Մենք միասին դարոնի գնումքին եկել եք, մենց լգասը գարին աստեպանք։ Հահասվեք, ամենի չի գարջը, կայլ արկան, արմանիրը հաղթեց մի հաղթանակը տանեք, ինչ եք։ Ապրի, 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 Լսում եմ, չէ, մինակ, միկրովոն, աստա ես լսում եմ, Ազատյան ռադիոն։ Հարգարժան ներգրմնիր, երկարատև ծանր պայքարից հետո, ի վերջո, Արիան և Քրտինքի ծովից, այդ քաոսից ծնվեց մեր պետականությունը, Հայաստանի ազատ անկախ հանրապետությունը, ես կոչ եմ անում, բոլորս լինենք միաբան ու հավատարիմ մնանք և մեր պետականությանը և մեր ազգային արժեքներին։ Այսօր և ընդհանրապես միակ փրկությունը հայ ժողովրդի միաբանության մեջ է, համախմբվելու մեջ է, թե պետք լրացնելու։ Հիմա կոնկրետ դեպքում մեզ մնում է աղոթել ամենակարող Աստծոն, որ աշխարի բոլոր դռները բացի, այն հզորների կույր աչքն ու ականջը բացի, որ կարողանան Արցախյան հիմնական խնդրի արդար լուծումը տալ։ Հիմա ինչ է մնում մեզ ասելու, պետք է ասենք կեց է ժողովուրդը, կեց է մեր բանակը, կեց է մեր միաբանությունը, Այսօր փառք Աստծո գործող նախագահը աշխարի բոլոր դռները արդեն բացել է, քայլ առ քայլ մենք պետք է կարողանանք առաջ գնալ։ Ես բոլորից շատ հարգում ես սիրում եմ, բայց այսօր խնդրում եմ լավ հասկանանք, գարնան մեկ օրը տարի է կերակրում, մեզ աշխատել է պետ, հետո պարկասում մենք թանի հացի կարոչ ենք, ունենք մարսպետ, այն էլ գեներալ, այդ բոլոր մանդրիկ մունդրիկ հարցերը գլուծի, աստա մենք կարողանանք մեր ազգի հիմնախնդիրները կարողանանք։ Սիրելի հայրենակիցներ, մենք հիմա գնում ենք Էջմիածին, ողջունում ենք ձեզ, նորից կգանք արմավիր, հաղթանակը արդեն ոչ թե շնորհավորելու, այլ իրականացնելու համար։
Բոլոր քաղաքացիները, երդասարտ ալեհեր, մտավորական բան որ մենք միացել ենք, մենք դերն ենք մեր ազգին եւ պետության, եւ դա է մեր ուժը։ Այո։ Եվ մի բան եւս եւ մենք գնում ենք դեպի Աչմեածին։ Էլի գանք։ Նաով իր շահից ելնելով Ամերիկա լինի, Ռուսաստան, Եվրոպա, վեհապարներ հարկում են բոլորին։ Բայց նաով Ուզում է մեր ազգային շահից զիջում Արցախի մեր իրավադիրությունից նահանջ եւ դրա համար ճանաչում է ոչ լեգիտիմ ոչ իրավագարկ այս իշխանություններին այս ընտրություններին իրենք պիտի վերանային իրենց որոշումը որքան մեծ են հարկելի են Ամերիկայից մինչեւ Ռուսաստան մինչեւ Եվրոպա իրենք բարդավոր են ճանաչել Հայաստանի ժողովրդի ընտրությունը եւ իրավունքը եւ ճանաչելու են Դուք ինչ կարող եք ասել, ինչու եք եկել այստեղ։ Քանի որ մենք ուզում ենք արդարություն։ Արդարություն, հա։ Այո։ Ո՞ւմ եք ընտրել։ Իհարկե Ռաֆի Հովանեսյանին։ Հա։ Այո։ Եվ հիմա ձեր փաստորեն քաղաքապետը հրաժարական է տվել։ Ինչ եք կարծում այդ մասին, ինչ եք ասում։ Մի ամաչ եք ոսել։ Տեխնիկ կարա։ Ուղղակի մենակ մի բան կասենք, որ մենք Ռաֆի Հովանեսյանին շատ ենք սիրում, այդքան բան։ Ապրե, մի բան։ Ընտրություններ դրսի ոլորտի ցանկում շնչել գոմի օտի ցերիկա ժողովրդի խեղդեն։ Նաթի։ Ուղջանի ջասի։ Խոսում եք, խոսում եք, ասեք։ Դու ես բա։ Ինչ բա։ Մամաջի, ասա։ Ոչ, ես մենակ չեմ։ Հա։ Ալի փոքր քիչ գոմի օտ։ Հա, դու բամը դու ալի չի ճաշել։ Ես պետք է անեք։ Հիմա դպրոցը ավարտեցիք, ինչ եք անելու։ Սպասում եք Ռաֆի Հովանեսյանը նախագահ դառնա, մեզ գործտա, այդտեղ աշխատենք։ Եթե չլինի, ինչ եք Ռուսաստան եք գնալու։ Հա, բայց ինչ դենենք, ուրիշ բան չունենք անելու։ 100%։ Ախտերներ այդ բան ստեղ են, թե գնացել են արդեն։ Չէ, չեն գնացել, բայց ուզում են այդան, բայց որ Ռաֆի Հովանեսյանը ասի նախագահ մեզի կդա գործ եւ աշխատանք կմնանք ստեք աշխատենք մեր երկրի մեջ ազատ աբաու եթե Ռաֆի Հովանեսյանը հիմա տեսնում ենք Ռաֆի Հովանեսյանը արդեն իրենք պատրաստում են մեկնելու Էջմիածին։ Էջմիածին, այո, հրայր, բայց ես ասում եմ անդրադառնալ Ռաֆի Հովանեսյանի վերջին հայտարարությանը, փաստորեն նա ստեյցյան արձագանքեց ԱՄՆ պետք քարտուղարի շնորհավորանքին Սերժ Սարգսյանի ուղված։ Նա նշեց, որ Ամերիկայից մինչև Ռուսաստան, Եվրոպա պետք է բոլորը ճանաչեն հայ ժողովրդի ընտրության իրավունքը եւ նա հորդորեց փաստորեն բոլոր այդ երկրներին վերանայել իրենց որոշումը։ Սա ուղղակի ուղիղ արձագանքներ երեքվա պետ դեպի քարտուղար Ջոն Քերիի հայտարարության, որտեղ նա շնորհավորել է Սերժ Սարգսյանին, եւ ես ում եմ մեջ բերել, նա նշել էր, որ ուրախ է, որ լրատվամիջոցները անցած քարոզարշավը հավասարակշռված են լուսաբանել, ասել էր, որ համաձայն եմ նաեւ ԵՀԿ ԺՄԻԳ-ի նախնական եզրակացությունների հետ, այո, Ջոն Քերիի, այո, շնորհավորական ուղերձը, որ ընտրությունները ընդհանուր առմամբ լավ էին կազմակերպված, հիմնարար ազատությունների պահպանմամբ, թեպետ դեռևս որոշ աշխատանք մնում է կատարելու։ Քերին ասել էր, որ առաջ շարժվելով Հայաստանը հուսով եմ կշարունակի ավելացնել թափանցիկությունը, խրախուսել բազմակարծությունը հիմնական լրատվամիջոցներով եւ քաջալերել քաղաքացիների ակտիվ մասնակցությունը բարեփոխումներին ու կառավարմանը։ Նաեւ խոսել էր Լեռնային Ղարաբաղի խնդրի մասին, հորդորելով Սերժ Սարգսյանին աջակցել այդ խնդրի լուծմանը։ Սա պետք է ասել արդեն, որ այո, Միացյալ Նահանգները շնորհավորել է եւ ճանաչել է ընտրությունների արդյունքները։ Սա արդեն պաշտոնական է եւ հիմա ինչպես տեսանք Ռաֆի Հովանեսյանը իհարկե դժգոհ է այս հայտարարությունից, այս ուղերձից, բայց սա փաստ է արդեն։ Եվ նաև Սերժ Սարգսյանին հետաքրքիր է շնորհավորել նաև Սերժ Թանկյանը, շնորհավորելով միաժամանակ նա նշում է, որ գրեթե անհնար է որոշել հաշվի առնելով տեղական դիտորդական որոշ կազմակերպությունների կեղծիքների մասին հայտարարությունները, արդյոք ի վերջո Սերժ Սարգսյանը ընտրվել է թե ոչ։ Ես ուզում եմ մեջբերել, բավականին ծիծաղելի է ստացվում, այնպես չէ, որ դուք Հայաստանի նախագահը ներքուստ լիովին համոզված չեք։ Դուք
եք ժողովրդի ընտրված ղեկավարը, թե ոչ։ Անձնապես ես կվորթովեի նման պարագայում, եթե ես ուզենայի ղեկավարել իմ ժողովրդին, ես շատ կուզենայի, որ նրանք ինքնուրույն կատարեին այդ ընտրությունը։ Այլապես ես կտիրանայի Հայաստանին և կկոչեի ինձ Հայաստանի գլխավոր մարզպետ կամ դիկտատոր։ Նա նաև անդրադարձ է կատարում հանրապետական կուսակցությանը, նշելով, որ միգուցե ձեր կուսակցությունը հսկողությունից դուրս է եկել և օլիգարխների խավիարը վերջացել է և նրանք ցանկանում են, որ լավ ժամանակները չվերջանան։ Ինչևիցե ժամանակն է փոփոխության և Սերժ Թանկյանը ըստ էության գործող նախագահին հորդորում է սկսել փոփոխությունները, միանալ իրենց կոչին։ Այո, պաստորեն, անուղակ է, մի կողմից շնորհավորում է, մյուս կողմից քննադատում է այս ամենը, սակայն կոչ է անում նրան սկսել փոփոխությունները իրականում։ Նշվում է, որ Հայաստանը անհապաղ կարիք ունի օրենքի իշխանության առավել քան որևէ բանի։ Դուք կարող եք այն իրագործել հիմա անձնական օրինակով և նախագահական հրովարտակով։ Միացեք մեզ, Սերժ, ոգևորեք մեզ, ասել։ Եվ ուղղակի նրանց համար, ովքեր չգիտեն ով է Սերժ Թանկյանը, նա շատ հայտի ռոք աստղ է և Միացյալ Նահանգներում և ամբողջ Արևմուտքում ճանաչված երգիչ է, այսպես կոչված System of a Down, այդ ռոք խմբի մեներքիչն է և ղեկավարն է։ Շատ ու շատ այսօր Ռուսաստանի դեսպանին հանդիպեցի Արևոտում։ Դե Ամերիկայի Գոստեպի նոր իրենց արտգործնախարարը, պետք արտուղարը, Քերին, դե բարոսուն Ռուսելից, ինչ ուզում են թող ասեն, բայց ես իրենց ասում եմ, ձեզ հարկում եմ, բայց հանգարց, դուք մեծամորին, Արմավիրի մարզին և Հայաստանի Հանրապետության իրավունքը չխախտեք, եթե դուք խախտեք, ես թույլ չեմ տալու։ Եվ թո ոչ մեկը ինձ ամերիկյան, արևմտյան, ռուսական ժողովրդավարության և օրենքի դասեր չգա, որտեղ մեր երկրի դերը հայ մարդն է, Հայաստանի քաղաքացին, և մեծ ամառը որոշել է, ողջունում եմ ձեր հաղթանակը, դա մեր հաղթանակը։ Իսկ այդ հաղթանակը միայն ինձ դրված չէ, դուք համադացիք։ Երբ ամբողջ աշխարհը անհավատ էր, դուք համադացիք։ Իսկ դուք համադացիք նաև նրա համար, որ տեսաք, որ ժառանգությունը գուսակցություն չէ, սոսկ գուսակցություն, որ գնում է աթորագրիվ, Ռաֆի, Սերժ, ժառանգություն, հանրապետական, մենք տեսանք, որ ես մեկը արդեն ուրիշ վիճակի հարց է, սա մեր դրոշակի, մեր երեխաների համար է, կապ չունի, 9 ամիս առաջ դուք ժառանգություն ասացիք, թե պարկավաճ, թե դաշնակցություն, թե հակ, թե անգամ հանրապետական, դուք շարքային քաղաքացիներ եք և ասում եք, որ սա իմ քաղաքն է և իմ երկիրն է։ Եվ դա դուք արեցիք նաև մի գնոց շնորհիվ, ով գործեց ոչ թե ամեն ինչ, ինքը չի գործել, ինքը վաստակել է ամեն ինչ, ինքը ուղղակի Յուրա Բախշյանի հիշատակը իր կյանքի, իր նվիրման մեջ գրում է։ Եվ մեծամորի աշխատողները, երբ խնդիր ունեին, դիմեցին Անահիտ Բախշյանի ժառանգության, և փոքր չափով, ոչ թե ողորմություն, ձեր հասանելիքը փոքր չափով ձեզ վերադարձրին։ Ես շնորհակալ եմ Անահիտին։ Ուր է գնացին։ Հելի հերախոսով խոսում ես, ում է ես խոսում, Անահիտ, միատ ասեմ։ Ուրեմն ես պետ չունեմ Անահիտին բեմ հրավիրել, կամ այստեղ Հուշարձանի առջև, դուք գիտեք Անահիտ և ժառանգություն ձեզ համար ինչ արել։ Ես պարզապես ասում եմ, որ դա դառնալու է պետական քաղաքականություն։ Ձեր աշխատավարձը, ձեր կենսաթոշակը, ուզեք հարցազրույցները մի փոքր հետո արեք, խնդրում եմ։ Ձեր կենսաթոշակը, ձեր իրավունքը, ոչ թե ողորմություն և փշրանք, այլ ինչ որ ձեզ է պատկանում։ Մենք ունենալու ենք նոր մեծամոր, ունենալու ենք նոր մեծամոր առաջիկա 20 տարիների ընթացքում, և միաժամանակ զարգացնում ենք այլընտրանքային էներգետիկան, արևն է, քամին է, ջուրն է, բայց ոչ մեկը մեր բնությունը, մեր բնությունը չի խաթարելու, ոչ մեկը ժողովրդի հաշվին ծար չի կտրելու, թեղուդից, թրջկանից, կեղահովիտից, սյունիկ, լիհարկենք բնությունը, և պիտի հասկանանք, որ մեր ընթերքը և բնությունը պատկանում է հայ ժողովրդին։ Եվ ժողովրդը իրավունք ունի իր բաժնին, մի բաժին մաքրություն, մի բաժին իրավունք, մի բաժին աշխատանք։ Բաշխանը, Անահիտը, Յուրայի հիշատակով և կյանքով փաստում է, որ կարող ենք դա փոխել։ Եվ եթե որ ինքը հիմա
նվիրված է քրթական հարցերին, ձեր աշխատավարձի հարցը ինչ որ դեղ լուծել է, դուք պատրաստվեք նաև իր հաշվետվության, իր պատասխանատվության աբակա դարիներին, որտեղ ինքը ուրիշների համար այլևս չի աշխատելու, ուրիշները նրա համար են աշխատելու, եւ ինքը լինելու է հաշվետու ձեր աճը, անայդ բախշանը մեր դիպար աբակա պետական ծառայողն է, ուրիշ բան չեմ ասում։ Դուք ինձանից, Անահիտից, Սյոպայից, Արմենից, Զարուհուց, Ռուբենից, մեր բոլոր ընկերներից ակնկալել եք պատասխան, հաշվետվություն, շիտակություն, ձեր հարցերի լուծում։ Մեծամորը չի մնալու առանց աշխատանքի, մեծամորը չի մնալու առանց արժանապատվության, մեծամորը չի մնալու առանց ամենալավ գրթական համակարգի և պաշտպանվածության, պետության բարդն է դա։ Եվ մեծամորը իր քվեարկությամբ, խեղեցին թե չէ, կապ չունի, 48-ը 48-ի դեմ, մեծամորը ասաց, որ ես հետ եմ վերցնում իշխանությունը։ Եվ ամեն քաղաքում մեծամորը, հոկտեմբերյանը, յուղից յուղ իշխանությունը հետ ենք վերցնելու։ Պարոն քաղաքապետ, ավականում անդամներ, ես հիմա չեմ գրկնի այն խոսքը, որ ես ասացի Արմավիրում, բայց լավ մտածեք, եթե դուք հարգեցիք ժողովրդին, դուք կմնաք ծառայության մեջ մեր օրենքի տակ, իսկ եթե դուք վախացրիք, եթե դուք սպառնացիք, եթե դուք իջեցրիք քրահանգ, դուք այլևս չգաք։ Գեցե մեծամորը, գեցե Հայաստանի Հանրապետությունը, մեր հաղթանակը, միջև հաղթանակ, միասին, չնահանջեք, չվախենակ, մեծամորը, մեծամորը ասել է, որ ես կամ։ Եվ այսօր մեզ հետ է նաև մեր բարեկամները Լոս Անջելեսից, Հակոբը, Հակոբը, ում հորաքրոջ ամուսինը, Մգրչյանը եղել է այն ընտանիքից, որ մեծամորի թանգարանը ստեղծել է, դիմացը, եւ դա մեր արժեքն է։ Եվ մենք մեր արժեքներին պիտի հավատարիմ լինենք, պիտի պաշտպանենք, գուրգուրանք, եւ այդ արժեքը ոչ միայն անցյալն է, ոչ միայն պեղումն է, այլ մեր երեխաներն են, մեր աբականները։ Հիմա մեր քաղաքացիները ներկա են, ոստիկանները նույնպես պաշտպանում են մեզ, մեր անվտանգությունը աբահովում եւ ողջունում եմ բոլորի ներկայությունը։ Սրանից հետո բոլորը համերաշխ, ամեն մեկը իր գործի մեջ, եթե որևէ մեկը խախտեց օրենքը, պատասխան է տալու։ Մեծամորը արդեն պատասխանը տվել է, կարող է պատասխանը հաղթանակը մի օրվա պայքար չունի, կարող է մի ամիս քաշի կամ մի փոքր ավել, բայց դուք պատրաստվեք պայքարի, չվախենաք, մենակս չեմ կարողանալ, միասին իշխանությունը վերադարձնում ենք մեզամոր, Արմավիր, Հայաստանի Հանրապետություն, հաղթանակը ժողովրդին։ Մտեսանք, Ռաֆի Հովանեսյանը ավարտեց իր ելույթը մեծամորում եւ հիմա այստեղ ուղևորվում է Էջմիածին։ Գներեք ձեզ, ուշացեք, գնում ենք դեպի Էջմիածին միասին, ողջույն։ Ամենայն բարիք։ Հաջողություն չեք արմանել։ Ոչ, նայեք աչկերից, նայեք աչկերից, նայեք։ Մենա թոշակավ 20,000 օրինք։ Նայեք աչկերից, պիտի փոխենք։ Այո, ասա։ Մենակ շնահանգ եմ բերդ ինչը ես ասված։ Լավ մնացեք, հաջողություն։ Ազատամարտիկը առաջի հերթին պիտի պետության դիգունքը ասկա, թե գենսաթոշակող։ Կներեք է հարգորդությանց։ Չէ, միգուցե իմ բացն է, ավանդատուների մասին խոսեցի, ազատամարտիկը պիտի ունենա պետական պաշտպանվածություն, որ եւ առանց ազատամարտիկի երկու օր առաջ երապլում է, առանց ազատամարտիկի չգա Հայաստանի Հանրապետություն։ Եվ դա պիտի վերաբերի ոչ միայն ազատամարտիկի, այլ իր ժառանգորդի, չէ, նաեւ ձեր ընտանիքին, ձեր երեխաներին թորնիկներ։ Հաջողություն բոլորին։ Զամանադրական դատարան դիմելու եք, պարոն Հովանեսյան։ Ձեր կարծիքը ինչ է, արժի թե չէ։ Կարծում եմ արժի, անպայման։ Արժի։ Եթե զամանադրորեն եք ուզում իշխանությունը վերցնել, կարծում եմ անպայման։ Այսինքն որ վայ մեջ կորոշենք, բայց ձեզ կվստահեցնեմ, որ այս պայքարը գնալու է զամանադրական բոլոր եղանակներով,
դադարան դիմենք թե չէ, թո դադարորները պատրաստ լինեն իրենց վճռի։ Մի անգամ էլ խնդրում եմ փորձության ենթարկեք այդ դատարանին։ Այո։ Շատ լավ, նկատի կանենք, ուրիշ տեսակետակա մենք հանրագումարի կբերենք, բայց բոլոր դեպքերում ժողովուրդը արդեն որոշել է, և ժողովուրդի որոշումը իգադար գածենք, դադարանով, թե հրապարակում բոլոր եղանակներով։ Պետության բարդքն է, բարդականությունն է։ Պետություն էս 25 տարի հասում։ Ես չեմ ասում, դուք ում եք ընտրել, բայց պետությունը բարդավոր է ձեզ վերադարձնել։ Հաջողություն, հաջողություն, հաջողություն։ Լավ, գնացինք ես միածին։ Հաջողություն, հաջողություն ձեզ, հաջողություն։ Թող հաղորդակցություն լինի, հետո երեկո մի քիչ հետո կլինի օրվան։ Այո, այո, բարի ծառայություն։ Ձեզ նույն բեր։ Ուրեք հաջողություն ձեզ, ամեն։ Հաջողություն։ Да. Տեսնենք Ռաֆի Հովհաննիսյանը Մեծամորից ուղևորվում է դեպի Էջմիածին, ճանապարհին զրուցելով մեծամորցիների հետ։ Խոստանում է նրանց, որ ամեն ինչ կփոխվի, կբարելավի, տնտեսությունը կզարգանա։ Այստեղ շատ մեծ ժողովրդականություն է վայելում Անահիտ Բախշյանը, ժառանգություն կուսակցության ներկայացուցիչ, որը այստեղ, ինչպես մեծամորցիներն են ասում, բավական շատ գործ է արել, հիմնադրել է իր աջակցությամբ, ուրեմն ստեղծվել է պոլիկլինիկա, դպրոց, մանկապարտեզ, և հիմա մենք փորձենք մեծամորցիների հետ զրուցել։ Ուզում եք խոսել։ Խոսել կուզեք։ Տիկին Բախշյան, մի հարց, այստեղ ձեզ շատ են սիրում, ի՞նչն է պատճառը։ Իրենք 1.5 տարվա մեր աշխատանքի շնորհիվ դարձան միլիոնատեր։ Ինչ իմաստ։ Այստեղ դուք պոլիկլինիկա եք հիմնել, հա՞։ Օչե։ Պոլիկլինիկան է։ Ուրեմն 2001 թվականին ազգային ժողովուրդ է ընդունել, որ ատոմական աշխատակիցների հատուկ ռեժիմով աշխատողները կրկնակի աշխատավարձ պիտի ստանան։ Այդ կրկնակի աշխատավարձը 7 տարի չեն տվել։ Պատկերացնու՞մ եք, եւ 2010 թվականին վերջապես 2008 թվականից սկսել ենք աշխատել, մարդիկ ինձ դիմում են գրել, եւ 10 թվականի ապրիլին 2010 թվականի բյուջեի մեջ իմ առաջարկով նախատեսվեց այդ գումարը, և 930 միլիոն վերադարձվեց Մեծամորին։ Հիմա հասկանալի է։ Դպրոցն էլ, դպրոցի։ Իդեպ ասեմ, մի գործ, որ ինձ դեռ չի հաջողվել և որի համար շատ անհանգիստ եմ, դա TV2 ավակ դպրոցն է, որի վիճակը սարսափելի է։ Աստված մի արասի, մի օր տանիքը փլվելու երեխաների գլխին։ Պոլիկլինիկայի հարցը չկարողացա մինչև վերջ տանել։ Մի խոսքով շատ բաներ կիսատ մնաց, բայց հոգի սիրտես Մեծամորցիների հետ է։ Խոսակցում եք, բանում եք ասել։ Ճանաչում եք դուք Տիկին Բախշյանին։ Բայ իհարկե, ինձ երեխաները Երևանում թիվ 162 դպրոցում են հաճախել, այդ ժամանակ Տիկին Բախշյանը այնտեղ ուսմասվար էր։ Հիմա դուք եք շատ հաճելի, այո, հիմա էստեղ եմ բնակվում, բայց շատ դժգոհ եմ, չգիտեմ։ Դուք քվեարկել եք
Հավանաբար Բայհարք է։ Ասեք։ Ռաֆի Հովանեսյանին։ Հովանեսյանին բայհարք է, բնականաբար։ Եվ ինչ հույս ունեք հիմա, ինչ հույսով եք եկել։ Դե, եթե Տիկին Բախշյանն է, ես Ռաֆի Հովանեսյանին չճանաչելով ճանաչում եմ Տիկին Բախշյանին, շատ մեծ հույսեր ունեմ։ Հա, շնորհակալություն, տեսնում եք։ Հիմա ավարտում ենք ուղիղ միացումը Ազատություն TV-ին, ուղիղ հեռարձակումը եւ հիմա շարունակում ենք ճանապարհը դեպի Էջմիածին եւ կվերսկսենք հեռարձակումը հավանաբար 20 րոպեից։